Հարցես հարգելի հերոստատի դողներ, գրգին անգամ ձեզ հետ ենք հարցազրույցներու հայդակրով, այսօր հարցազրույցի հայդակրի մեր հյուրն է, հոյիտա Ավստրալիո երիտասարդաց միության կենտրոնական վարչության անդամ ընկեր Նորայր Բողարյան, բարի եկացեք Նորայր. Ինչպես եք? Լավ, ո՞նց ինչպես եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նորայր, ուրեմն մենք վերջերս ականատես կլանք այս կաղութեն ներս հոյթա երիտասարդական միության աշխույժ գործունեության։ Ընդհանրապես աշխույժ եղած է կաղութեն ներս, սակայն այս վերջին քանի տարիներուն կարծես դարբեր ոգեշունչությամբ խանդավառությամբ աշխատի այդ։ Նախ հիգեք ագնակ մնենք 2016-ի աշխատանքներուն, հոյթա երիտասարդածը ինչպիսի աշխատանքներու մեջ մխրճված էր։ Սազիպես, երիտասարդականացման աշխատանքը ոչ թե միայն մենք սկսանք իբր երիտասարդական միջոցն, այլ գոմիդեն էլ մղեց, որ ավելի երիտասարդացնենք մեր շարքերը։ Այդի նկատի առնելով մենք ուշ թափեցինք թե բադանեգան միջոցներուն վրա և թե երիտասարդական միջոցներուն վրա, TV աճը արդեն սկսած 2015-ին, 2016-ին շարունակեցինք և հիմա ունենք 3 բադանեգան մասնաճյուղ և 3 երիտասարդական մասնաճյուղ և TV-ը արդեն իսկ բավական աճի մեջ են։ Ամենափոքր մասնաճյուղը լալով 20 անդամ, մինչև գահացնինք 60 անդամոց բադանեգան միջան։ Աշխատանքները սկսան 2016-ին մի քանի ձեռնարկներով, ելա ԱԲԻ 24-ի բավական աշխույժ ձևով ունեցանք դային, որ առաջին անգամն է, որ ասավիճան մեջ գլա, երիտասարդները փրվեցան կետինը և անցուցարձի ժամանակ հարցումներով պատասխանեցին և ծանոթացուցին եղերնը օդարներում։ Եղավ նաև մարչ, մասնակցեց AYF-ի անդամները, անգեանդին ունեցանք ցույցեր Կամբերայի մեջ, ելա ազրբայջանական ցեսմանդան առջև արցախյան բարակային և ելա վերջերս Ալեքսանդր Լապշինի ձերբակալման արիթեն ետք կացինգ և Բելարուսիո ցեսմանդան առջև AYF-ի և ANC-ի գազմագերբությամբ ցույց մի եղավ Silent Protest, որպեսի պաստենք թե ինչ է human rights և the violation of human rights։ 2016-ի դարաշրջանը շարունակեցինք մի քանի այլ աշխատանքներով, ելա Արցախի Թելեթոնի ադեն, ելա Սուրյահավության օժանդակության թելեթոնի ընթացքին թե մեջբերումով, թե այլ օժանդակության նշական, օգնեցինք նաև դպրոցը, մասնակցելով working bee-ին, ունեցանք օր մը դպրոցը, ուր աշակերտներում ծանոթացուցինք AYF-ի ինչ է, հոյթան ինչ է և այն և այն, և ադոր համար ունեցանք մոտավորապես 10 բադաններ, որ արձանագրվեցան, ունեցանք working bee-ը նաև մանգամսուրի բարակային և օժանդակեցինք մանգամսուրը մոտավորապես $12,000 աշխատանք նանելով նորոգելու համար մանգամսուրը։ Այս բոլորը մեկում տնելով ամենամեծ աշխատանքը, որ դարավ AYF անցյալ տարի գնանքսել Նոր Նորքի շրջանի մեջ առաջին ճամբարն էր։ Առաջին ճամբարը ասելով, որ ավստրալիան գազմագերված էր և մեր 3 մասնաճյուղեր են մոտավորապես 26 ընկերուներ ներգայացան հոն, 120-ը ավելի մանուկներ երկու շաբթվա վրա դաստիարակեցին, ելա հայերապանություն, ելա ռուսական մասին, ելա Հայաստանի մասին, ելա նաև բարձ ամենօրյա գործեր գրավրցնել և այլն և այլն։ Այդ բանակում են երկու շաբաթ վեցուցին ընկերները և դեսան Հայաստան, կացին Արցախ ու շահվեցան հրունդեղի երիտասարդական միության հետ և անգե փխավ գաղափարը, որ առաջիկա տարին նույնիսկ Արցախի մեջ ենք բաժին մա այս ճամբարին։ ճամբարին իբր արդյունք նաև մոտավորապես 60 երեխաներ կհասնեցին 3 բադանեգան միջուն, 2 ադը Նոր Նորքի շրջանը և 1 ադը Զեկունի շրջանը, որ Նոր Նորքենք ինչ մի հեղ է։ Այս աշխատանքները անշուշտ եզրափակչում ունեին մեր բոլոր կաղութին դարած աշխատանքին, որ նորոգեցինք Նոր Նորքի նիգոլտուման ագումպը, ելա հոմետմենը, ելա հոմը, ելա երիտասարդական միջոցը, ելա ռուսական մեր ընկերները, բոլոր և բարարները, նույնպես օժանդակեցինք նորոգության ագումպին։ Իսկապես հիանալի աշխատանք դարված է և երբ որ գոխոսիք արդեն իսկ այնքան բազմազավալ է այս աշխատանքը, իրապես ձեր վարձ կգա դար, բավական աշխատանք դարված է։ Իսկ վերջերս իմացանք, որ հոյթա երիտասարդական պատգամավորական ժողովը գումարած է և ըստ մեր տեղեկություններուն այս դարիները ի վեր, որ պատգամավորական ժողով դեղի չէ ունեցած, որոշ պայմաններ, որտեղ չէինք լրացուցած որպես քաղուտ, արդյոք կարելի է այդ բանը մեզի, այդ մեգավիլի մանրամասնի։ Նեգատի արդելով TV պայմանները
ժամանակ հնարավոր էս 20 տարի է մեկ մասնաճյուղ ունար մի հերոսատականի այս տարի երկու մասնաճյուղ եղավ եւ անշուշտարվե ավարդին երրորդն է եղավ թիվեր ու աճման բարակային մենք եղավ պատկանորգան ժողովին պետք եղավ եւ խորհրդեցինք պատկանորգան ժողովը որոնց ընթացքին ոչ միայն քննադատեցին եւ քննադատեցին երգամիա երրորդասարտական գետրանգան վարչության կոորդինացիոնը այլև գազի դվին գարձիկնին թե ինչպես կուզեն հարաճիգները ընդանան եւ առաջին անգամ լալով նորեն 20 տարվա ընթացքին ընդրություն եղավ որում միջացավ 3 ընկեր ընդրվեցան իբր ներոցն 3 ընկեր ընկերուի ընդրվեցան իբր անդամներ գազմին եւ գոմիդեն ամփոփացուց մնացյալ 4 ընկերները որպես 7 հոգինոց գազմ ունենանք ժողովը շատ հաջողությամբ վարվեցավ այսինքն չեմ նասել որ ով մեկ խնդիրներ եղավ շատ ցավուն ծևով եւ շատ լավ ծևով դպավորվեցանք թե մենք թե անդամները որ ներկա էին եւ հարաճիգա երկու տարվա աշխատանքները արդեն իսկ ծրագրված են եւ կորզունեցան ոնցած են Ինչպես հիշեցիք ձեր խոսքի մեջ ներնորալ որ ծրագիրներ եւ այլն ունի կաբակայի համար իսկ արդյոք ինչ կնակսել այդ ծրագիրներու մասին 2017 դարի շրջանին իրականացնելիք ծրագիրներու մասին Ուրեմն 2017-ի ծրագիրները արդեն իսկ սկսած են եւ մոտավորապես 10 օրեն մարդ երեքին առաջինը լույս կտեսնա որ Փետրվարյան ապստամբության դոնագդարությունն է որ անշուշտ մեր մասնաճյուղը Պեգոր մասնաճյուղը գազմագերվե, բայց բոլորնից էլ գնացնենք։ Ինչպես էսի Դարվոսկիս Ալեքսանդր Լապչինի սերբական համար ցույց է տեղ ունեցավ եւ կշանագեն աշխատանքները այս տարի նորեն բիդինենք ջամբար անշուշտ գախյալի տիվերեն, որով էլ բարախումբը հոմետնեն եւ այլն համամիտնական խաղերը կան Հայաստան միջկետնեն եւ դժվար բիդի լատիվերա ամփոփացան բայց եթե ամփոփացնենք իվերի եթե ամփոփացնենք ասես բիդի կորձեն ջամբարը անգեսա ունենանք միջ մասնաճյուղային փանագումը որ երկու տարի առաջ շատ մեծ արդյունք ունեցավ 130 երեխաներ գային թե բանանի թե դասատ իրարու հետ շահվեցան իրարու մոդեցան բարեկամություններ ստեղծվեցան եւ անգե անտին թիվերը աճեցան ուրեմն գուզենք նույնենել մենք որպեսին աճը շարունակվի ուրիշ բանը որ անցյալ տարի երենք եւ գուզենք չառնագել շարքերը անցնելու փոխանցման առողջությունը գա որ արդեն 6 անդամ անցան գործեն կշարունակել այս տարի եւ բադասեն նորեն սերունդը որ երդասարտականացնենք մեր շարքերը անգես այդ 2018 թվականը բավական մեծ թվականը թե հայերուն իբր հայրամյակը անգախության եւ թե AYF-ին որով հետեւ գտնենք 85-ամյակը երդասարտական միջան գերման եւ 40-ամյակը հոյտա ավսալու երդասարտական միջան ինչ լավ հիմնատրության հիմնատրության բավական լավարիքներ ունի կալդարի մեր կաղուտը գարձեմ պետք է բարաբան զորեն նոնենք այդ բոլորը այո Շնորհակալություն ներդրել ձեր այսօր ձեր ներկայության եւ ձեր այս փոխանցած տեղեկությունն համար իսկապես սրդանց կմաղթենք ցեզի Armenia Media-ի գոմե երիտասարդական միություններուն բոլոր մասնաճյուղերուն հարադեպ վերել եւ այսպիսի խանդավառ աշխատանքով շարունակեք ձեր կորձունեությունը իսկապես մեզ հպարտանք կպատճառի մանավանդ եւ թիմատետրի եջերով գտեսնենք այդ երիտասարդներու ծույցերը որ դարբեր դեղեր գերտան եւրեն եւ հպարտություն կպատճառի մեզ այսօր որ մեր երիտասարդությունը ցուկ կտաստիարագեք այդ ասկային գիտակցությամբ։ Շնորհակալություն եւ հաջողություն ձեզ։ Խնդրեմ։ Եվ այսպիսով հարգելի հերոստատի դողներ, հասած ենք մեր այսօրվա հարցազրույցի հայդակրի ավարտին, մեր հարցազրույցի հայդակրի ավարտի հայդակրի հյուրներ, ավսելյո հույտա երիտասարդական կենտրոնական վարչության անդամ, ընկեր Նորայր Բողարյան եւ հարցազրույցը վարեց անձս Նորա Սևակյան։ Armenia Media ընկերակցության անունով Գուզենք շնորհակալություն հայտնել մեր բոլոր երաշխավորներուն։